Ողջույն բոլորին սիրելիներս, եթերում հերթական վլոգն է եւ այսօր վլոգը սկսում եմ մի փոքր նախապատրաստական աշխատանքներից չեմ դիմահարդարվելու ամբողջական կերպով, որովհետեւ այսքան մասս փակ առնելու, տակից իմաստ չունի տանարնի կրեմը լղոզվի, ուղղակի մի երկու բան կա այստեղ կծածկեմ ու մի հատ էլ այս հատվածից վրա կաշխատեմ։ Այսօր չեմ հավատում, բայց ոնց որ եկել այն օրը, որ պիտի գնամ վայկիկի ու տեսնեմ ինչ որ կարող եմ ընտրել ինձ համար։ Տեսնեք, ինչ որ աչքերից չեմ հավատում, որ վերջապես այդ օրը եկավ, բայց ոնց որ եկավ։ Եկեք մի հատ ես այս զզվանքությունը փակեմ, որը երեկվանից իմ դեմքին է դուրս եկել ու ոչ մի կերպ չի ուզում, ինձ լքի։ Հեսա մի շերտ է կքսեմ վրայից, թող դա մի հատ քաշիջանը, մինչև մյուսը, հոնքերս մի թեթև հիմա ընդգծեմ, երեկ գիշեր իմ գարդիրոբներ եմ դասավորել այդ վերևների հետ մեկտեղ, որ շատ հաճելի է հիմա, մենակ թեց տեղից մատիտ գտնելը, մի հատ ուղղակի փորձանք է, եկեք, եմ որ ամեն ինչ գտնում ես, բացի նրանից ես պետք է, հիմա տեսնեմ, հոջան բան ունես ինձ ասելի։ Ուզում եմ հարցնել, որ սաբշինի է։ Չէ, խորենս մտածում եմ, որ վերևից սաբշինի է գալիս, զվուկի ձայնական բան։ Այս ֆոտոյի մեջ։ Ֆոտոն է երևի խան, ինստագրամից բան եկավ, մտածեց վիդեոս կանգնելա չեմ նկատել, այսպես ուղղակի մի թեթև հիմա ընդգծեմ, Արտաշ Ջաջյան պիտի ինձ գա տանի, որովհետև ես տաքսիներ չեմ նստում հիմա, գիտեք ինչ պատճառով էլ չասեմ, որով չգիտի հիմա ասում ինչ պատճառով, կամ ով նորա վիրուսի պատճառով, սյոտակի ասեցի, և երկրորդը, այսպես, Արտաշեսը հորն է ճանապարհում, շատ է սիրում, իր պապային ճանապարհել խանութ, այդ իրա թիվ 1 զբաղմունքն է, գալիս է միշտ, հայտնվում է, պապա, կապի մեջ, այդ էլ ես ու խորիկը, որ իրար միշտ այդպես ենք ասել, նենց դուրս գալիս, ինքը այդ ֆիքսել է, միշտ ասում է կապի մեջ, պապ, այդպես, հոնքերը պրծանք, ինչ մուկ է թվում կադրում, բայց իրականում մուկ չի, այդքան, ինչքան թվում է, սյո, հոնքերը պրծանք, եկեք սև մատիտ կսեմ աչքիս, այս մատիտը ես ընդհանրապես պիտի թափեմ, Ջորդանայի մատիտը շատ վատն է, ընդհանրապես բանին պետք չէր, հիմա, ինչ է կատարվում իմ ձեռքերի հետ, ժողովուրդ, ես ուսամ իմ պամադան չկոտրեցի, իմ ամենասիրելի պամադան ընկավ, ես հույսով և հավատով եմ լծված, վերցնում ենք իմ հին և բարի Marvel-ի մատիտը, անդավաճան, և ուղղակի աչքի մեջից այսպես մուքացնում ենք, Շատ շոք է, բայց իրիկուն բաչ սպասեցի, խնդրեցի, որ Արտաշ Ջաջյան ավելի շուտ գա, որովհետև իրիկուններ ինձ ավելի վատ եմ զգում, քանի թարմ եմ, այսպես ասած նոր եմ արթնացել, որոշեցի, որ ավելի լավ կլինի հիմա գնամ, գիտեմ, որ չեն թողելու ընդեղ փորձեմ, ու պիտի աչքաչափով գնեմ վերեմ տուն, ու հուսով եմ, որ չեմ սխալվի, բայց եթե այնպես ստացվի, որ սխալ չափս ընտրած ընեմ, ես մինչև ամսի 23-ը կսպասեմ, դեռ 23-ին միևնույն է պլան ունեի, մի երկու, այդ 23-ին հետ կտանեմ, որ համել իմ ուզածը գնեմ, այնպես որ էլի իզուր չի լինում, աչքերս ենքան բաղուց չեմ կսել, հիմա որ մի հատ մատիտ է կպնում, արցունքագեղձերս ակտիվանում են, մատիտից հետո եկեք մի փոքր էլ Ձեներով ընդգծեմ, ինչ որ
Ուրա իմ սիրելի այս վրցինը ռաստուշովկայի համար ինքը շատ հարմար է, կոնկրետ ինձ համար, հա, չգիտեմ իրականում ոնց, բայց իմ համար շատ հարմար է, իս մի փոքր մի պուջուրիկ գծեմ, տակ, մի փոքր աչքից թարմություն հաղորդեմ իմ խեղճ աչքին, որը ոչ քսում եմ, ոչ բան եմ անում, հիմնականում այսպես տնային վիճակներ, շոգին քսվել միշտ չեմ սիրել, իսկ այս հղիության փուլում առհասարակ դուրս չի գալիս, հա, որևէ տիպի։ Ես միշտ այն ժամանակ ասում եմ, որ ձենը շատ կարևոր է սիրուն դիմահարդարման համար, եւ ես Ամերիկա չէի հայտնագործում, իրոք այդպես է։ Այս ձեները այնքան լավն են, այնքան իրանցով հեշտ է աշխատել, այսպես տարածվում են շատ հեշտ։ Իրանց շատ եմ սիրել։ Այսպես։ Այսպեսի մի բան, մի քիչ տակից կարելի է ինչ-որ գույն հաղորդել, հա, եկեք մի փոքր տակից գցեմ։ Ճիշտ է, ես ինքս չեմ սիրում դիմահարդարվել, երբ որ դեմքի չկա տանարինի եւ այլն, բայց այս շոքին անկեղծ չեմ ուզում դեմքս ծակոտիները փակել ու խեղդվել։ Մանավանդ որ ինչ-որ այնպեսի տեղ չեմ գնում, հա, գնալու եմ վերցնեմ գամ։ Ու մազը մտել աչքիս մեջ, սրա ազնիզուկների ձերուր է։ Всё, ժողովուրդ ջան, այսպիսի մի բան է արդյունքում ստացվում, աչքերի սյուրման էլ քսեցի, հիմա մնում է տուշ քսեմ եւ վերջ, այսքանով կավարտվի իմ այսօրվա դիմահարդարումը։ Ես հասա, հիմա գնում եմ դեպի Վայկիկի ենքան անսովորը, вообще ստեղ այս կողմերի վրա լինելը բոլորը դիմակներով են գնացինք։ Անդերցարանում եմ, երկու շոր եմ վերցրել, հիմա փորձեմ ու տեսնեմ, հուսամ գոնե մեկը կլինի։
Չեմ հավատում, բայց ես գնեցի շորս։ Որ հիմա արդեն դուրս եմ գալի, որովհետև երիկամս ինձ պատվեդի տանում։ Արտաշտեդյան բացատրեց ինձ, թե որտեղ է սպասում ու ես գտա իրան գնացի։ Սիրելիներս, գնեցի հագուստ։ Շատ տեսականի չկար, բայց ընտրեցի մեջներից ամենայն համապատասխանը։ Ինձ թվում է շատ այսպես եւ կոկիկ է եւ սազում է ինձ։ Իմիջիայլոց սա թող լինի իմ հետևորդուհու կողմից նվեր, հիշում եք, ասեցի որ նվերի գումար էր ուղարկել։ Իհարկե ես մեկը պիտի գնեի, բայց այնպես ստացվեց, որ սա թող լինի իր կողմից նվերից, էլի, այսինքն փորձեցի ես էլ անպայման իսկ մի բան առնեմ իր անունից, որովհետև հենց այդ նպատակով էր ինքը գումարը ուղարկել, ես էլ որոշեցի այդ նպատակով էլ ծախսել իրեն։ Այսպիսի բաներ։ Քիչ-քիչ խելքի եմ գալիս, տնից դուրս գալուց հետո ինչ շատ երկար ժամանակ է պետք գնում խելքի գալու համար։ Ուզեցի ցույց տամ ձեզ այս արքրիկը։ Խնդրել եմ որ խորենը ինձ համար խանութ գնալիս նայի այն մի արքրիկից նման ինչ-որ մի տուփ, որովհետև բաներ ունեմ, պարագաներ ունեմ, որ պես ասած տեղ չկար տնելու, իսկ սա շատ հարմար է ու ինձ շատ դուր եկավ եմ, որ ինքը ուղղանկյուն է, ոչ թե այդպես, հա, սենց զամբյուղանման, որովհետև այդպես տարածք է կորցնում, իսկ այսպես կարող եմ կանգնեցնել տարբեր խնամքի պարագաներ մեջը դրել։ Մի խոսքով շատ ուրախ եմ, շատ ոգևորված, ոչ մի կերպ, արդեն դուք գիտեք, ես քանի ամիս է ուզում էի գնա իմ համար շոր առնեմ, բայց ոչ մի կերպ չէի կարողանում ինձ ստիպել դա անել, որովհետև ինչպես արդեն ասել եմ, ստիմուլ չունեի, որ ամբողջ օրը տանն էի, բայց արդեն զգում էի, որ շորերս հագս չեն լինում, պետքա գոնե մի, հա, շոր գնեմ ինձ համար, դե որոշեցի անպայման չհետաձգել, ես կոնկրետ չէի որոշել մի շոր գնեմ, ասեցի գնամ տեսնեմ ինչ կա, դրա կհասկանամ ինչ, բայց քան որ հղիների բաժինը շատ աղքատիկ էր, 2-3 տեսակի շոր էր կախած, կամ գուցե ես չգտա, չգիտեմ, որովհետև այնքան խառն էր գլուխս պտտվում էր արդեն, 2-3 տեսակի շոր գտա, 3-ն էլ վերցրեցի, փորձեցի, չէ կնեք 2-ը փորձեցի, այն մեկը իմ ռազմերը չկար, փորձեցի ու այս մեկը եղավ, այն մեկը մի փոքր էս կրծքավանդակի հատվածը ավելի սեղմում էր, դրա համար այդ բացառվեց։ Թե ես էլ գնեցի ուրախ, արդեն զգացի, որ պոչկաս ինձ տուկ-տուկ է անում, ասում է շուտ գնա տուն։ Արագ վեր կացա, շորերս հավաքեցի ու գնացի հետ մեքենայի մեջ։ Բայց շատ թեթևացա, որտեղ եմ որ բաներ կա, որ հա հետաձգում ենք, բայց մեկը գիտես որ պիտի առնես, չես կարա։ Բլբլում, հա, այս պուչուրը։ Քաղցրս։ Իրա պապայի հետ լեգո է էլի հավաքում։ Ես էլ ուզում եմ զբաղվեմ այս արքրիկը կազմակերպելով եւ լցնելով, հա, տեսնենք ինչով կլցնենք իրեն։ Այստեղ բաղնիքում ինչ որ բաներ արդեն տեղադրեցի արքրիկի մեջ, այստեղ իհարկե էլի բաներ կգտնեմ, իմ գարդիրոբը պիտի մի հատ նայեմ, տեսնեմ ինչ ունեմ, որը որ դեմքի խնամք է ու որը որ բաղնիքում եմ հիմնականում անում, կբերեմ այստեղ կտեղավորեմ։ Էլի բաներ ունեմ այստեղ։ Մի խոսքով ընթացքի մեջ եմ, մինչև խորեն էլ խանութ է գնացել։ Զանգեց խանութից, որոշել էր մայկա գնել իմ համար։ Նկարագրեցի, որ մայկան եմ ուզում։ Տնային, հա, մայիչկաներ։ Մի երկու հատ գնել է, ցույց կտամ ձեզ։ Ինչպես եւ ասեցի, խորենը վերադարձել է, եկեք ձեզ ցույց տամ։ Մի երկու բան է գնել։ Ցույց տամ, որ դուք էլ իմանաք։ Առաջինը այս մայիչկայից կրեմովին եմ խնդրել, որ գնի, խոր կլինի իմ հագը։ Նույն մայիչկայի կրեմովին է, քանի որ իրան շատ եմ սիրել ու շատ հով է իրանով, որոշեցի մի հատ էլ այսպիսին ունենամ եւ այսպիսի մայիչկա, էլի նույն տիպի, ուղղակի պլեչիկներով։ Սա նույնպես կկրեմ, որովհետեւ տանը ավելի հաստ, ավելի ինչ-որ երկարաթև, հա, կարճ սենց թևերով շատ շոկ հալնում։ Դրա համար ես էլ այսպես ցույց կտամ ձեզ։ Հիմա տեսնենք էլ ինչ կա։ Ես չգիտեմ ինչ առել խորենը, բայց քանի որ տնտեսական խանութ է գնացել, ուրեմն նշանակում է իմ համար էլ ինչ որ բաներ առել։ Արտաշեսին այսպեսի խաղ առել։ Միասին խաղան, կհավաքեն, իրանք երկուսը սիրում են այսպիսի բաներ ու ժամանակ են անցկացնում։
Այսպիսի հավես պաստավը չկա առել իմ համար, խոր շատ լավն է։ Այս պաստավկան, որ առել ես։ Այստեղ ես կգտնեմ, թե ինչ դնեմ։ Կանացի, հա, ինչ-որ բաների հետ կապված, ուղղակի ինքը հիշել է, որ ես այս պաստավկա էի ուզում և բերել է իմ համար, շատ շնորհակալ եմ։ Ես վերջապես հովհար ունեցա, շնորհակալություն, Արտաշեսը կոտրել է իմ բոլոր հովհարները և ես հիմա ունեմ ձեռքի վենտիլյատոր։ Այս շատ լավ է, և այսքանով ավարտ։ Շատ լավն է, խորը, տեսնեմ էլ ինչ կա։ Կարող եմ ես ցույց տալ, սա իր համար է, դրա համար եմ հարցնում։ Սա խորենի միշտ պետք է գալիս բառատետր, սկեչբուկ, սկեչբուկ, տարբեր գրառումներ կատարելու համար, մասնագիտական։ Եվ ինչ հատ։ Անտիպրեսպիրանտ։ Միշտ սխալ եմ այդ բառը ասում։ Անտիպրեսպիրանտ, խորենին ասա։ Հոտը չեմ քաշել, բայց կզգամ առաջիկա օրերի ընթացքում եւ հա։ Շատ շնորհակալ եմ խորս։ Այսպիսի գնումիկներ։ Ուրախացա։ Լսի, այն մայջկաս մտածում եմ, այն գործած վերխ ունեմ, մի հատ սևս որ գործել է կհիշես։ Դրա տակից սև մայջկա եմ միշտ հագնում, բայց ըստ քեզ կրեմովի մայջ կարողանա որ դա հագնեմ։ Կրեմովի տակից տեղ կնայվի, չէ։ Կարիշտի չունես գործած մի հատ էլ։ Հա, մի հատ էլ կարիշտի։ Հա։ Սևի տակից սև ավելի լավ է։ Ուղղակի հիմա ոչ մի շալվար չունեմ, որ իմ հագը կնի, իսկ նոր շալվար չեմ ուզում գնեմ, հղի, որտեվ ամառը շալվարով շոկ է։ Նու, բան, բրիջի կամ շորտել չեմ ուզում, որտեվ չտա ասեմ, ինձ կոմֆորտնի չի։ Դամա այդ վերխը մնում է տենց հլվոր զապաս, և մյուս ամառ կմնա այդ վերխը կհագնեմ արդեն, դե մյուս ամառ ես սևը կառնեմ նորից, սև ունեի պլեչի, հիմա էլ ունեմ սև, ուղղակի հղի վիճակում հագս չի լինում։ Հա, օքեյ, լավ, եմ որ ասա խորիկի շատ հետաքրքիր է քո սև մայրկաների պատմությունները։ Հետաքրքիր է, շնորհակալ եմ։ Այդպիսի բան էր, գնացի լվացվելու, որովհետև ձեռք եմ տվել կեղտոտ մեղտոտ ապրանքների։ Մի հատ տեսեք ինչ գեղեցկություն ստացվեց, այնքան ուրախ եմ վերջապես մի հատ նորմալ օրգանայզեր եղավ, որտեղ իմ մատիտներն են, ինչ որ այն տիպի բաներ, որոնք միշտ խնջիրքի պես այսօր հիշում եք, որ քսվում էի, էլի չէի կարողանում գտնել։ Տեսեք ինչ հարմար է, այստեղ նաև գիգենիչկաներն են շրթունքի, էսերա շրթներք, դուշսա, էսերա շրթներք։ Մի խոսքով, վայ շատ շնորհակալ եմ խոր։ Էս իմ համար շատ կարևոր ձեռքբերում էր։ Ինչ հա պետք կնոջը։ Բա ոնց կարող եմ չհավանել։ Կնոջը երջանիկ լինելու համար սենց բաներ ա, չէ՞ պետք։ Եմ որ սա օրը սոված ես եղել, տարված ես եղել քո գործերով, մեկ էլ զգացել ես, որ այ մարդ մի բան ինչի իմ կյանքում։ Հասկացել ես, որ ուտելիքն էր պակաս ու հիմա մի հատ մեծ դոզայով բրդուճ եմ սարքել, որ այդ պակասը լրացնեմ, իսկ եթե ավելի լուրջ իրականում ուղղակի դեղի շրամն է, պիտի դեղ չէ, վիտամինին դեղ չի կարելի ասել, այդքան ճիշտ չի, բայց ես անդադ դեղ եմ ասում։ Մի խոսքով վիտամինչիկս խմելու ժամն է, ես ու խորենս բրդուճներ ենք ուտում եւ այսօր պիտի կոտլետ սարքենք։ Մինչև սարքելը որոշեցինք ձեռքի հետ ոտքի վրա մի հատ սնվել։ Ըսի ֆարշը արդեն քանի ժամը պատուհանագույքին է հետ է եկել, հիմա պիտի կոտլետ սարքեմ, դրանով կզբաղվեմ, բայց մինչև այդ ուզում եմ ձեզ հետ ամփոփեմ վլոգը եւ հանգիստ խղճով անցնեմ արդեն իմ խոհանոցային գործերին։ Սիրելիներս, սուրճ դրեցի, որ գամ եւ ձեզ հրաժեշտ տամ։ Այսօր ինձ մոտ օրը բավականին հագեցած էր, հաշվի առնելով իմ սովորական ռիթմը, բայց շատ հաճելի օր էր։ Կարևորը արեցի ինչ այդքան երկար հետաձգում էի, դա իմ համար արդեն հաղթանակ եմ։ Այսօր ինձ մնում ամենակ այդ կոտլետների հարցը լուծել եւ վլոգը մոնտաժել ու տեղադրել, ուրիշ ոչինչ։ Երեկ գիշեր մեզ մոտ ուժեղ կայծակ փոթորիկ էր։ Ես ուզում որ այսօր էլ այդպես կլինի, որովհետեւ շատ լավ եղանակ էր ու ամբողջ գիշեր ես ու Խորենը Candy Crush էինք խաղում, իսկ պատուհանից կայծակ, քամի, այսպես հաճելի եղանակ էր։ Վախ Սիրտս հովացավ։
այսպիսի բան էր։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք վլոգը։ Մերսի, որ միշտ ինձ հետ եք։ Մերսի դեր լավ խոսքերի համար, կոմենտների համար, ամեն ինչի համար։ Իսկ մենք կհանդիպենք, հուսով եմ, որ վաղը։ Մնացեք բարով եւ խաղաղությամբ։